Մի քանի շաբաթ առաջ մեր TV-ն արդեն հայտնել էր ձեզ, որ հոկտեմբերի 9-ից ATV հեռուստաընկերության եթերում կմեկնարկի նոր նախագիծ, որը կոչվում է «Լեռները կհիշեն»։ Արցախում տեղի ունեցած իրադարձություններով պայմանավորված, սակայն հավանաբար առաջին սերիայի ցուցադրման օրը հետաձգվում է։ Այսօր համացանցում տարածվեց սերիալի անոնսը, որտեղ այլևս չնշվեց մեկնարկի ամսաթիվը, պարզապես գրվեց «շուտով», ինչը առիթ է տալիս ենթադրելու, որ «Լեռները կհիշեն» սկսվելու է ոչ թե հոկտեմբերի 9-ին, այլ մի փոքր ուշ։ Պրոդյուսեր Ելենա Արշակյանը նշում է, որ նկարահանումներ են իրականացվել Սյունիքում, և նախագծի հերոսները բարձրացել են խուստուպ լեռը։ Իդեպ, այս լեռը հայտնի է նրանով, որ նրա շրջակայքում կռվել է հայոց հրամանատար Գարեգին Նշտեհը։ Ելենան իրենց նկարահանումների և Հայաստանի իրավիճակի մասին կատարել է հետևյալ գրառումը. «Մենք Սյունիքի լեռներում էինք ամենածանր օրերին, երբ որ կրակում էին Արցախի վրա. Մենք ենտեղ էինք, որտեղից պարզ երևում էր, ինչի համար են պայքարել մեր նախնիներից մինչև են տղերքը, որ գնացին 44 օրա պատերազմի ժամանակ. Ավելի ծանր նկարահանումներ չեմ հիշում. Այս պահին մի բան է ստիպում աշխատել ու չկոտրվել. Հայրենիքի մասին մի անգամ ևս պատմելը մարդկանց, ցույց տալը մեր հարստությունը ու մի անգամ ևս ասելը, որ մենք պիտի միայն վերադառնալ սովորենք. Մնացեք Հայաստանում, մեր հողը սիրում է մեզ», գրել էր Ելենա Արշակյանը։ Նշենք, որ սերիալի հերոսները անմիջական կապ ունեն Վերնագրի հետ, քանի որ լեռնագնացներ են։ Եվ ինչպես վստահեցնում է պրոդյուսեր Ելենա Արշակյանը, հեռուստադիտողին սպասվում է հետաքրքիր, լարված ու տեսարժան պատմություն։ Տեսարաններ կնկարահանվեն նաև Մոսկվայում։ Ելենան ուրախությամբ է նշում, որ սերիալում սիրված ու նույնիսկ սկսնակ դերասանների կողքին հեռուստադիտողը կտեսնի վաստակավոր ու ժողովրդական արտիստների։ «Նկարահանվում են այնպիսի դեմքեր, որոնց հեռուստադիտողը շատ է կարոտել. Մեր նախագծում պատիվ ունենք աշխատելու Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստներ Հրաչյա Գասպարյանի և Անահիտ Քոչարյանի հետ», նկարահանվում է նաև թեյմ, թե ժողովրդի կողմից շատ սիրված Արմինե Պողոսյանը, ով բնակվում է Միացյալ Նահանգներում, բայց այս պահին Երևանում է ու սիրով միացավ մեր նկարահանումներին։ Հեռուստադիտողը կրկին էկրաններին կտեսնի Ռոմելա Սարգսյանին և Գևորգ Գրիգորյանին, ինչպես նաև Հակոբ Տեր-Վարդանյանին, Անահիտ Մանուկյանին, Հարութ Արշակյանին և շատ այլ ծանոթ դեմքերի։ Կլինեն նաև նոր ու սկսնակ դերասաններ, որոնք վստահ եմ կսիրվեն և հետագայում հաճախ կլինեն հեռուստաէկրաններին։ «Ինձ համար շատ կարևոր է նաև սկսնակներին տեղ տալը», ասում է Ելենան։Thank you.